հիմա գտնում եմ Քարակե Զեյթունում 59 դպրոցի դեմը ֆուտբոլի դաշտ մոտ մի տարի առաջ հասրա բացում է եղել, հիմա վիճակ տեսնենք։ Դե ֆրերեն խալի, տնական խալի են, սա արհեստական խոտ չի։ 5 մասերով է, մեջտեղները բացվում են։ Ստե մարդիկ մեխեր են դրել, որ չբացվի, բայց անդադ բացվում են։ Երեխաներն էլ բնական անգնում են ստեղ կասկարասննես։ Մյուս խնդիրը ստեղ որպես մինի ֆուտբոլի դաշտ, շապեր գոյություն են, մինի ֆուտբոլի դաշտը պիտի լինի 40-20-ի վրա։ Ստեղ 23-ը 15-ի վրա է, էլի նույնիսկ մինի դաշտի ստանդարտները չեք ապահովել եւ ինչու ստեղ բերեք դաշտը կիսել եք։ Այն մասը հայնիչի ինչի համար եք այնպես թողել, ոչ ճոճանակա, ոչ բան։ Դաշտը կարող է գնար, կարող է առաջ գնար, լենությունները կարող ապահովեք, ստեղ էլի տեղ ունեք լենության համար, ահագին տեղ ունեք, ստեղ կարող եք մի 5 մետր գնայեք, 20 մետր ապահովեք լենությունը, 40 մետր կարող եք ապահովեք։ Կիսատ պրատ գործ եք անում։ Հետո ասում եք ինչու ֆուտբոլ չի զարգանում։ Ու մի երկրով որ անձև ու ձուն է գալիս տարին 3 ամիս, մի հատ ծածկ եք կարող դնեք վրևը նորմալ, մի 9-10 մետրի վրա որ 3 ամիս չկորսեն երեխեքը, սաղ տարի կարող խաղա, որտեվ ստեղ 3 ամիս չէ խաղ, մարդասամարը իրաց պետությունները տրամադրում են ծածկը, սաղ տարին խաղում են։ Ու խալին բերեք փրվեք ասֆալտի վրա, ոչ մի հիմք չեք դրել, փափուկ հիմք, ինքը օրենք գոյություն ունի, արհեստական խոտ է։